Գերեցիկ մի փոքրիկ հանդիպում կանենք ջերմ, որ մեր հիշողության մեջ մնա. Ինոց Մինդայի մշակույթի և սպորտի ծառայության ձեռնարկմամբ շրջանի 12-րդ դասարանների գերազանցիկ աշակերտները հանդիպեցին Ինոց Մինդայի վարչության պետգագիկ Կարստյանի և ռեսուրս կենտրոնի տնօրեն Դավիթ Ձեդգինի ձեի հետ։ Հանդիպանը ներկա էին նաև դպրոցների տնօրենները, մշակույթի և սպորտի ծառայության պետ Ջորա Զնխչյանը, ծառայության 3 բաժինների վարիչներն ու մասնագետները։ Ակբար ჩვენ ყოლავიცი ფისთვის რომ კარგად სწავლოთ ჩვენ თავარია ის რომ ნავიგეთ რომ რაღაც ფიქ ჩვენ ვართ ჩვენ შეგვეფასებენ როგორც კარგი მოსწავლეები ამის ჩიზი მადლობა ყველას და მინდა როგორც ჩვენ ვიცით ახალი წელია კილოცად ახალ წელს კილოცად კისოგეთ პირველ რიგში ჯანმრთელობას ბედნიერებას და უფრო მეტი წარმატებებს ცხოვრებაში მომავალში. Хочу поздороваться со всеми здесь присутствующими. Хочу поздравить всем с наступающим Новым годом. Желаю вам удачи, а самое главное здоровья, чтобы все стали теми специалистами, которые вы хотите и поступили те места, не знаю, в свою очередь я говорю, что вы как хотите, поступите в Тбилиси или в Ереване, но становитесь хорошими специалистами. Ընդհանրեն ամիս դրանց այս աշակերտները հեռանալով դպրոցից կկանգնեն գալիքի համար անչափ կարևոր ընտրության առջև, որտեղ շարունակել ուսումը ինչ մասնագիտությամբ։ Հանդիպումը հենց այս հարցերի շուրջ էր, որովհետև հաճախակի հանդիպող իրականությունը, երբ բարձրագույն կրթության մասնագետը վերադառնում է շրջան ու դիպլոմը չակերտավոր ասած օժիտ տանելու համար պահում, կամ այլ հասարակությունից ինչ-որ աստիճանով իրեն տարանջատելու համար օգտագործում։ Կրթության մշակույթի և հուշարձաների պահպանության բաժնի վարիչ Լաուրա Վարժապետյան աշակերտներին խորհուրդ տվեց մասնագիտության ընտրության հարցում շարժվել սրտի թելադրանքով, որովհետև միայն այդ կերպ է հնարավոր լավ մասնագետ դառնալը։ Мне очень приятно сегодняшняя встреча, потому что сегодня мы лицом к лицу вот видимся, сталкиваемся с самыми умными, самыми хорошими детьми нашего района, выпускниками нашего муниципалитета. Знаете, отличная учеба – это уже залог того, что в будущем этот же человек может стать отличным специалистом, отличным врачом, отличным педагогом, экономистом, юристом и так далее. Просто для того, чтобы на самом деле вот вы продолжали бы, не спустили бы ваш темп, продолжали бы вот в таком же темпе продолжать свою учебу и в дальнейшем. Выбирайте свою специальность, мой вам совет, специальность выбирайте. Прислушиваясь к своему сердцу, что вам больше всего нравится. Иначе как получится? В школе отличник, не всегда потом получается из него хороший специалист. Потому что он выбирает специальность, папа посоветовал, мама, там друг и так далее. Ես վաղուց եմ մտածում, որ ժամանակն է, որ մենք սկսենք մերձեցնել դպրոցը, կյանքին, դպրոցը մեր մունիցիպալիտետի ընդհանուր աշխատանքներին, քանի որ զգում էի խզում, որ կարծես թե սրանք առանձին բնակավարներ են, առանձին պետություն, շրջանի իր համար մունիցիպալիտետ, դպրոցի իր համար, մանավանդ կան բազմաթիվ առիթներ, որտեղ շրջանը փայլուն տնտեսական ապակա ունի, սոցիալական զարգացման ուղին է բռնել, մշակութային զարգացման ուղին է բռնել, այդ բոլորին չի արվում, այդ բոլորը արվում է վաղվա սերնդի, վաղվա քաղաքացու համար, մեր աշակերտների համար, որոնք մեզանից հետո շարունակելու են կյանքը մեր այս գեղեցիկ փայլուն լեռնաշխարհում։ Այ ինչ մասնագիտություն ընտրել, ուր գնալ սովորելու, որ հայրենիք վերադառնալու ասենք դեպքում մենք կարողանանք և աշխատանք գտնել և արդյունավետ աշխատել։ Բացի դրանից ինչ հնարավորություններ կան մեր մայրաքաղաքում, մեր ազգային հայրենիքի մայրաքաղաքում, արտերկրում սովորելու համար, ինչով կարող է մունիցիպալիտետ օգնել կամ աջակցել։ Իսկ մենք հավաքել էինք 12-րդ դասարանի այն 30 գերազանցիկ աշակերտներին, որոնք փաստորեն մեդալի թեկնածուներ են։ Այս զրույցը կարծում եմ, այս սկիզբը, մանավանդ որ այս միջոցառում արդեն ավանդական կդառնա և ամեն տարի
մենք կանցկացնենք, թող այն առաջին խորը մտածելու տեղի կտա, որ երեխաները շատերն ունի զարմացած են, թե ինչքան հաճելի է, որ հետաքրքրվում են, թե ասում են, թե ինչ մասնագիտություն ընտրենք, որ պետքանք մարդկանց, պետքանք մեր շրջանին, մեր մունիցիպալիտետին, մեր Վրաստանին, մեր ժողովրդին, այս բոլոր հարցերի պատասխանը միայն նման հանդիպումներում կլինի։ Վարչության պետ Գագիկ Կասյանն իր փորձից օրինակներ բերելով աշակերտներին հորդորել չընկճվել, առաջ չարժվել անկախ այն հանգամանքից, թե ինչ աստիճանի դժվարություններ կհանդիպեն, որովհետև դրանց հաղթարումից խուսափելու դեպքում կամ հետընթաց կամ էլ գիտելիքի լճացում կլինի։ Գամգեբելին աշակերտների ուշադրությունը հրավիրեց այսօրվա ամենաարդիական հարցերից մեկին՝ վրացենի պարտադիր իմացությանը։ Նա պատմեց, թե ինչպես է ինքը 40 տարեկանում սովորել պետական լեզուն, ինչպես է Վրաստանի արտադատության նախարարությունում քննություն հանձնել ու 198 հարցին ճիշտ պատասխանել։ Ողջունում եմ բոլորին։ Բարի ճանաչում։ Բարի դիրեկտորներ, կոլեգաներ, անդորդներ, աշխատող։ Ունեմ պետք է ասեմ, մեր Նոսնդայի մունիցիպալիտետի կուլտուրայի երիտասարդության գծով գենդերային հավասարության սպորտի ծառայությունը վերջին ժամանակներս բավականին լավնան կավատաներով առաջարկություն հանդես գալիս է, նախնել ինք իրեն բովանդակության մեջ ինչ է պարունակում հանդիպումներ մեր հասարակության բնակավարում աշխատողների, աշակերտների, նվաճում ունեցող ինչ-որ բնակավարում մարդկանց հետ. Այնպես որ արդեն գեղեցիկ հանդիպումները վերաձել են նորքի հանդիպումները, որը ինչ-որ չապով ավելի եմ մեր ձեսնում, ավելի եմ ուտեսնում հասարակություն, ղեկավարություն, իսկ կապ։ Եմ ինով դրանից ուզում եմ ասեմ, որ նախ շնորհավորում եմ ձեր բոլորին ուղղակի, ձեր ուսումնական, բայց որ պետք է սկսել որ գերազանցքների բոլորը, շատ ցանկալի ուրախալ է ինձ համար։ Վարչության պետը խոսեց նաև իր աշխատանքային գործնության մասին, նրա թե ինչպես են հնարավոր շրջանի կյանքը ակտիվացնել, խոսվեց կատարված, կատարվող ու կատարվելիք աշխատանքների մասին, աշակերտներին ցույց տալու համար, որ միայն պայքարի ու չանձնվելու դեպքում է հնարավոր առաջընթաց։ Մուտը կարի ժգավարը մնասում դայն մունիցիպալիտետի, ոչ թե շրջանի մունիցիպալիտետի, ինչի մունիցիպալիտետ, որովհետև 2006 թվականի դրական հիմնակարարման օրենքի մեջ և դրական հիմնակարարման խորհրդանի ղեկավարին ընդրումի են արդեն, մունիցիպալիտետը դա մի ընդրություն է, մի ամբողջականություն է, եթե որ տեղական օրգանների ղեկավարների ընդրության միջոցով են նշանակվում, արդեն շրջանը վերազեց մունիցիպալիտետը։ 8 տարի ռեստրա ղեկավարից հետո 17 տեղականին հրավերել են աշխատելու մնացունդային մունիցիպալիտետի կանգյուբա։ 2017 թվականից մինչև ասենք 1 տարի պարտականությունները կատարողը մերը, 14 տվականին արդեն ընդրություններ են տեղ ունեցել, որովհետև 82% փոխվեցին հավաքյալ ընդրությունների ժամանակ։ Իմ կարծիքով այսօրվա հանդիպումը շատ լավն էր, իմ շնորհակալությունս մշակույթի ղեկավարության ու մունիցիպալիտետին, մեր շրջանին, մարդկանց, որոնք այսօր մտածել են մեր լավ սովորող երեխաների մասին։ Իհարկե սա խրախուսանքի ամենալավ ձևերից մեկն է սովորող աշակերտներին, իրանք պարտավորված են ազգում, որպեսզի էլ ավելի բարձունքներ ունենան ուսման մեջ, հաջողություններ ունենան, և ամենալավը, որ ասենք շրջանի հանրակրթական դպրոցներից, բոլոր դպրոցներից ինձ թվում է ունենք գերազանցիկներ, որոնք ավարտման փուլում են 12-րդ դասարանցիներ, ու այսօր դες շատ լավ միջոցառում, մեզ ձեզան իրար հետ ճանաչեցին, ծանոթացան, վաղը մյուս օրը ավազելուց հետո դպրոցը մի գուցե միասին լինեն աբիտուրիենտ հնություններին նախապատրաստվին, օգնեն մեկը մյուսին, որպեսզի ունենան հաջողություններ, ինչու՞ չէ, նաև շրջանի բնակիչներին, մեր երեխեքը ինչքան շատ իրար ճանաչեն, ինչքան շատ իրար հետ լինեն, ինքան ավելի լավ է իրանցումար։ Շնորհավորում եմ անձապ իրար նոր տարին, էլ ընտանիքի հետ միասին թող երջանիկ անցկացնեն, լավ անցկացնեն նոր տարին ու առողջություն ունենա, որպեսզի կարողանա այդ մեծ պատասխանատվությունը, որ կրել է հարկով տանի առաջ, ինչպես որ մինչև այսօր է տա։ Լուսավորչական ռեսուրս կենտրոնի տնօրեն Դավիթ Զեդգինիձեն հորդորեց ընտրել մանկավարժի մասնագիտություն,
ասելով, որ շրջանում նոր մասնագետների կարիք իրոք կա, եւ լավ կլինի, որ գիտելիքների մեծ պաշարով մասնագետը նաեւ պետական լեզվին տիրապետի։ Ես համոզվում եմ, որ փաստաթուղթը Da, unda gavac zelul zaula, umarle s-a stabilit ușor, și se vinți vicetam în natură mit. Mi da gid că trăvăm, s-a hemțit pe zunul nostru cânze, s-a hemțit pe zunul nostru cânze, tchut meti, covet să-l rugat, tchut meti, sunt cu școala de antaurebului, pirul cursului studenti, romelic potri gamuțnit, eronul gamuțnit, ce adareps, tavi subteba, Իմ թանկիսկան, ռոմելից պասինանիս ավլակ կրիա։ Ակետան ավոնդինար է, չույն գարս պեծենենտի, ռոմ գասուրծ լեպշի ուղէ համոդենի մեր իրոմնեղան շեծլով ես, դա պիկրովրով չույն իմոս ավլեպից էսա չեծլեմ Ուելան կարգատ միցիտ, նում արիս մոսամզադելի կուրսի երցնիանի պրոգրամա, սադաց սոմ պորեն ազեղտելա ունարջույով գիճաբարելա, իս կոնկուրսի շետեգատ խտելա կամսուրելի կուլա, սադաց ռոգործ պասիանի ասե Նախև առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս միջոցառումը կազմակերպողներին։ Ին եւ հիմնականում այս միջոցառումը իմ կարծիքով ունի խրախուսական ինչ-որ նաեւ բնույթ, իսկանի որ նրանց այս շատ մասնագետներ խոսեցին մեր մասնագիտության ընտրության մասին, մեզ գովերգեցին։ Ին եւ ես հասկացա մի բան, որ չնայած ճիշտ է, մասնագիտությունը կարևոր է որպես ինչ-որ մարտիկ խորհուրդներ տան քեզ թե՛ քո ծնողներ, թե՛ քո ընկերներ, բայց դու պետք է մասնագիտությունը ընտրես։ Քո ասինքն փոքր զայնի պետք է լսես մասնագիտությունը ընտրելուց։ Համար հիմնականում սա մեզ համար, ես շատ եմ ուզում, որպեսզի այսպիսի միջոցառումներ շատ լինեն, չնայած որ ես ավարտում եմ արդեն, այն չեմ կարողանա ներկա լինել, բայց ցանկանում եմ բոլորին, այն մյուս արդեն գալող շրջանավարտներին, որպեսզի կարողանան ճիշտ ընտրել իրենց մասնագիտությունը եւ ունենան մեծ հաջողություններ այդ բնագավառներում։ Միջոցառումը շարունակվեց հարց ու պատասխանով, հարցեր հնչեցին ամենապահանջված մասնագետների ու ուսանողներին օգնելու պայմանների մասին։ Մի հարց երևի Ավելի շատ մեր մունիցիպալիտետին վերաբերվի այն մեր ուսանողները, որ կա, օրինակ Փոգայից 60-ից ավելի ուսանող ունենք, հիմնականում կա վարձով, կա անվազ վճարովի և ոչ վճարովի։ Մունիցիպալիտետը ինչ օգնություն կարող է ցաբերել, ինչ ասենք այնտեղ վարձի տոկոսի իջեցում կամ ռայոն շրջանից մեր մունիցիպալիտետից ինչ-որ ֆինանսական օգնություն խրախուսանք մեր ուսանողներին։ Այ այս հարցն է, ասենք մեր շրջանը ինչով է աջակցում, ինչ կրնա աջակցի, ինչ կրնա այն։ Ուսանողների վարձը որպես սոցիալական փաթեթ սա չի մենում կարիքավոր ընտանիքների կարգավիճակի մեջ։ Ուսանող պահելը, ուսանող ունենալը ինչ-որ տեղ նաև ճոխություն է, բարի ճիշտ հասկանում, որովհետև 2250 լավ վճարվում է տարեկան, որպեսզի մեկ տարի ուսանողը փակի։ Ելնելով այստեղից, մենք ունենք որոշակի գաղափարներ վճարելու գրանտի ձևով, խրախուսման ձևով, սա դերևս չնայած չի հաստատված կինից պատրաստ, կարող է հաստատվել, պետք է որոշակի գումարային պարգևատրում խրախուսանք լինի լավ սովորող ուսանողների։ Ելույթ ունեցան նաև այս 2-րդ դասարանի գերազանցիկները, կիսվելով իրենց մասնագիտության ընտրությամբ։ Նաև շնորհակալություն հայտնեցին կազմակերպիչներից կարևոր անձանց հետ հանդիպելու և խորհրդատվություն ստանալու հնարավորություն ընձեռելու համար։ Ուզում եմ մի փոքր ես էլ նշել մասնագիտության մասին։ Ի տարբերություն դասընկերոջս, ես արդեն ընտրել եմ մասնագիտություն ու համամիտ եմ բոլոր կարծիքներ, որ յուրաքանչյուր մարդ չպետք է մտածի, թե ինչ ընտրի, որ լավ գումար վաստակի, ինչ ընտրի, որ ընտանիքի և ընկերների կարծիքով ունի, այլ մարդ պետք է լսի իր հոգու ձայնին և ընտրի այն, ինչ ինքը սիրում է և գիտի, որ ինքը կարող է այդ մասնագիտության մեջ հմտանալ և դառնալ լավ մասնագետ ու ի վերջո չհամաչել, որովհետև շատ հաճախ մարդիկ դառնում են բժիշկ, բայց չեն կարողանում օգուտ տալ մարդկանց այլ վնասում ես, կամ ուսուցիչ անգրագիտացնում են երեխաներ։ Ես ընտրել եմ և սովորելու եմ լրագրողի մասնագիտության, որովհետև դա շատ եմ սիրում, իմ մանկուց երազանքն է եղել և
Հուսով եմ, որ կդառնամ լավ մասնագետ ու կհպարտացնեմ ոչ միայն իմ ընտանիքին, այլև իմ ազգին։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ ուր էլ որ գնանք, լինի Վրաստան, լինի Ռուսաստան, թե Հայաստան, որտեղ էլ սովորենք, չնայած որ պետք է սովորենք Վրաստանում, որովհետև մենք ապրում ենք այստեղ ու մեր պետությունն է, բայց չմոռանանք, որ մենք հայ ենք և չպահպանենք միշտ մեր հայ կերպարը, որովհետև հայը այն մարդն է, որ ուր էլ որ եղել է, միշտ պահպանել է և մենք լինելով Վրաստանում չմոռանանք մեր յան ազգանունը և հպարտությամբ կրենք այդ ամենը։ Эта организация, это мероприятие нам всем подросткам и выпускникам, и всем принесло большую пользу, потому что мы смогли конкретно понять, что хотим, и даже мы поняли, особенно лично я, узнала, каких именно нету людей, там, педагогов, например, мало, и каких-то других специалистов, которые необходимы для нашего района. И вполне возможно, что когда я поступлю, окончу свое образование, получу, я каким-либо образом смогу помочь нашему району, и чтобы все процветало. Ստացված ու կարևոր հանդիպում, առաջին քայլն արված է։ Ինչպես արդեն նշեց մշակույթի ու սպորտի ծառայության պետը, հետագա քայլերը շարունակվելու են, որովհետև այսպիսի հանդիպումներն իրոք կարևոր են և մասնագիտություն ընտրելու և լավ մասնագետ դառնալու համար։ Վերջին անգամ ընչի դու զանգ, դու մեզ բասիր գոտ